Բարև բոլորին, այսօր լուս 9-7-րդ տորվա վերաբերյալը, որը սկսվում է մարդի 16-ին ժամը 09-29 ռոպեից մինչև մարդի 17-ը ժամը 10-08 ռոպե։ Որվա գույները դա կապույտը, մանուշակագույն և կանաչն է։ Որվա քարերը, մարջանը, սավիրը և գելիոտրոպը։ Օրվա կարգախոսը դա տեսեք հնարավորությունները և օգտագործեք ներուժը։ Իսկ օրվա խորհրդանիշը բավականին շատ է. ոսկե տավիղ, զարդոնք, գավազան, ակաղաղ և քամու վարդ։ Այսօրը Սրոշիի օրն է, ով կատարում է Միքայել հրեշտակապետի գործառույթները։ Սադրանքի և շատ ստրեսային օր է։ Ավարտին հասցրեք այն գործերը, որոնք երկար ժամանակ է չեք ավարտում։ Այսօրվա յուրաքանչյուր խոսք կարող է կատարվել, անգամ բարեմաղթանքը։ Եթե ինչ-ինչ պատճառով չեք կարողանում ասել ճշմարտությունը, ապա ավելի լավ է լռեք։ Բամբասանքն ու նախանձն անընդունելի են այսօր։ Լուսնային 7-րդ օրը, եթե որևէ մեկին նախատեք, հայհոյեք, վատը մաղթեք, ապա նա կարող է ետ վերադարձվել նաև ձեզ։ Ավելի լավ է այսօրը պարզապես լռել։ Ինչպես ասում են, լռությունը ոսկի է և մեր լեզուն մեր թշնամին է։ Քանի որ մեկ անզգույշ բառով կարող եք դժվարություններ ներքաշել ձեր կյանք։ Եթե ստեք, ապա այն շատ արագ կբացահայտվի։ Այսօրը դուք ոչինչ չեք կարող թաքցնել։ Չի կարելի կոտրել ճյուղերը, կտրել ծառերը, նաև չտրորեք խոտերը։ Եթե ցանկանում եք ճանապարհ գնալ, ապա այսօրը շատ բարենպաստ է։ Հղիություն և բեղնավորում։ 7-րդ լուսնային օրը բեղնավորված երեխան կունենա ոչ այնքան երկար, բայց ոչ շատ դժվար կյանք։ Բազմաթիվ ճանապարհորդություններ, վառ իրադարձություններ, հանդիպումներ հետաքրքիր մարդկանց հետ, այս ամենը կուղեկցվի բեղնավորված մարդուն։ Իրենք հրաշալի գիտնականներ կլինեն, հիանալի բանախոսներ։ Իրենք գիտեն, թե ինչպես վարվել բառի և խոսքի հետ։ Միայն կարող է իրեն շատ ստել, որը կարող է իրենց խանգարել գիտական աշխատանքում։ Իսկ ընդհանրապես կյանքում շատ ակտիվ մարդիկ կլինեն։ 7-րդ լուսնային օրը ծնված երեխան ուժեղ և առողջ կլինի։ Իրենք մեծանում են խելացի, բայց թեթև մարդիկ։ Նրանց չի հետաքրքրում խորը գիտելիքները, ամեն ինչ պետք է մակերեսային լինի։ Այսօրվա հիվանդությունները վտանգավոր չեն, ովքեր հիվանդ են, ապա շատ արագ կապակինվեն։ Ուշադրություն դարձրեք ձեր շնչառական օրգաններին։ Եթե երգում եք, ապա այսօր մի փոքր դադար տվեք ձեր ձայնալարերին։ Այսօրը հարմար չէ ատամնաբուժին այցելելու համար։ Մի սկսեք տան վերանորոգում, ավելի լավ է ավարտին հասցրեք այն, ինչ արդեն սկսել էիք։ 7-րդ լուսնային օրը բրոնխները, ձայնալարերը և թոքերը խոցելի են։ Սանրվածք։ Այս ժամանակահատվածում սանրվածքը ցանկալի չէ։ Կարող եք գրավել վեճեր և կոնֆլիկտներ։ Հարաբերությունները կարող են փչանալ ոչ միայն վերադասի, այլև սիրելիների և ընկերների հետ։ Բայց այսօրը կոսմետիկ ընդհացակարգերը շատ բարենպաստ են։ Շատ արդյունավետ են սնուցող դիմակները, դեմքի մաքրումը, մերսումը, մատնահարդարումը և պիդիկյուրը։ Մազերի ներկում։ Այսօրը եթե ներկեք ձեր մազերը, ապա հակառակ սեռի ներկայացուցչի ուշադրությունը կգրավեք։ Բիզնես և աշխատանք։ Բարենպաստ է 7-րդ օրը սկսել այն բաները, որոնք նախատեսում են ավարտել հենց նույն օրը։ Եթե դուք ունեք պատասխանատու հրապարակային ելույթ, ապա ավելի լավ է այն անցկացնել լուսնային 7-րդ օրը։ Այդ օրը հաջողությունը երաշխավորված է, նույնիսկ եթե սկսեք պոեզիա կարդալ ֆիզիկոսների լսարանի առջև։ Ամսվա լավագույն օրն է գովազդային արշավ սկսելու համար։ Կարող եք բանակցել, պայմանագրեր կնքել, հարցազրույցներ անցկացնել։ Եղեք բարեհամբույր, բացառեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակ, կասկածներ և անվստահություն։ 7-րդ լուսնային օրը շատ բարենպաստ է ամուսնության համար։ Լուսնային 7-րդ օրը շատ կարևոր է բարերը, թե ինչպես են ձեզ ասում այն մասին, որ սիրում են ձեզ։ Դուք կարող եք պարզել դրանք արտասանողի իրական վերաբերմունքը ձեր հանդեպ։ Օրինակ, եթե ձեր սիրելին հարցնեք, սիրում է նա արդյոք ձեզ, ապա նա այոյի փոխարեն պետք է ասի խելագարորեն, և այլը։ Խուսափեք կոնֆլիկտներից ձեր սիրելիների հետ։
Լուսնային 7-րդ օրը տեսած երազներն իրականանում են, եւ շատ շուտ։ Եթե երազում որևէ բառեր կլսեք, փորձեք դրանք հիշել եւ գրի առեք։ Նա, ով ծնվել է 7-րդ լուսնային օրը, պետք է շատ զգույշ լինի իր խոսքերում։ Ձեր ցանկացած արտահայտություն, հատկապես էմոցիոնալ պահերում արտահայտությունները կարող են իրականանալ։ Ձեզ համար պարզապես վտանգավոր է չմտածված բան ասելը։ Շատ օգտակար է լինել մաքուրոթում, լայն, բայց տարածքներում։ Որպես կանոն, 7-րդ լուսնային օրը ծնվածները լավ առողջություն ունեն եւ բարենպաստոր է այգում ակտիվ աշխատանքի համար։ Իսկ եթե ցանկանում եք հողամասը մաքրել, ապա տեղափոխեք մեկ այլ օր։ Իսկ եղունները հարկավոր չէ այսօր երկարացնել, կարող եք միայն խնամել։ Եվ շատ հիանալի ժամանակ է, եթե դուք վիճված եք իրար հետ, ապա հաշտվելու համար ցանկացած մարդու հետ։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ակտիվ գործողություններ բոլոր ոլորտներում։ Կարիերայի աճի հետ կապված որոշակի գործողություններ անեք, ժամադրության գնաք, հանդիպումներ ունենաք ձեր սիրելիների հետ, նաև շփում ձեր սիրելիների հետ։ Ֆիզիկական ակտիվ լինել եւ սպորտով զբաղվել։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Կատարել չպլանավորված խոշոր գնումներ, կատարեք ռիսկային ներդրումներ, նաև չափի չատ ուտեք եւ չարաշահեք ալկոհոլային խմիչքը։ Եվ իհարկե շաբաթ օրն է, Սատուրնի օրը։ Ամեն ինչ պետք է անեք կարգ ու կանոնով, պատասխանատվության զգացումով, կարգապահությամբ։ Եթե ինչ-որ գործեր ունեք, խնդիրներ ունեք, որոնք որ պահանջում են խիստ կենտրոնացում եւ նվիրվածություն, ապա կարող եք անել հենց այսօր։ Բայց մի մոռացեք, որ Սատուրնը դա սահմանափակումների եւ փորձությունների մոլորակն է, եւ նա կարող է որոշակի դժվարություններ առաջացնել։ Ինչ որ հարցերում սահմանափակել կամ ձեզ փորձության առջև կանգնեցնել։ Միայն բաց իր դրական եւ բացասական կողմը, առհասարակ ոչ թե դրական, բացասական կողմը դա նաեւ, որ կարող է մարդկանց վախերն ու անհանգստությունները լինեն առաջին տեղում։ Պետք է ուղղակի վերահսկեք դա։ Եվ փորձեք բացասական ոչինչի մասին չմտածել, որովհետև դա կարող է վատ անդրադառնալ եւ ձեր առողջության եւ մտավոր եւ ֆիզիկական հոգեվիճակի վրա։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։